Բարի օր, հարգելի ժողովուրդ, եւ այսպես այսօր որոշեցի կրկին ֆեյսբուքյան եթեր մտնել, որովհետեւ մենք արդեն մտնում ենք կարևորագույն փուլ մեր երկրի համար եւ բոլորիս լրջության, գործի, սթափության, առողջ վերլուծության, աշխատասիրության, վճռականության, ուրեմն ժամանակաշրջանը պետք է հետևի եւ յուրաքանչյուրս ունենք անելիք, ուրեմն այս ընթացքում։ Հիմա կոնկրետ ժամ չեմ հրապարակել, որ պետք է ֆեյսբուքյան եթերում լինեմ, տեսնեմ այս պահին միացողներ կլինեն, թե չեն լինի, սիրելի ժողովուրդ, եւ սկսենք ուրեմն խոսել այսօրվա թեմաների մասին։ Այսպես, մի քանի վայրկյան եկեք սպասենք։ Հիմա, սիրելի ժողովուրդ, ուրեմն, ինչի մասին եմ ուզում ես այսօր մի քանի դիտարկումներ անել ու հետո անցնել արդեն իմ այսօրվա բուն նյութին։ Հիմա տեսնում եք, ուրեմն քաղաքական դաշտը, ուրեմն, այսպես թեժ, տարբեր մարտական դիրքերով վերածվել է մարտադաշտի։ Հայաստանի Հանրապետությունում գործունեություն ծավալող տարբեր քաղաքական ուժեր, հիմնական ուժեր, ենթաուժեր եւ այլն եւ այլն սկսել են դիրքավորվել, ամեն մեկը իր ռեսուրսները, ամեն ինչը օգտագործելով, խոստումներ տալով եւ այլն եւ այլն։ Հիմա ուզում եմ հատկապես անդրադառնալ ուրեմն մեր ձևով շարժման եւ Ուժեղ Հայաստան, ուրեմն այդ կուսակցությանը, որը ձևավորվել է ուրեմն Սամվել Կարապետյանի շրջանակներում։ Հիմա տեսեք, ժողովուրդ ջան, եկեք օբյեկտիվ վերլուծենք, էլի, ես իր դեմ որևէ բան չունեմ, բայց հիմա 34 տարի նույն Սամվել Կարապետյանը շատ ընտիր հարաբերությունների մեջ էր գտնվում, բարև ձեզ առաջին միացողին։ Ուրեմն 34 տարի Սամվել Կարապետյանը շատ ընտիր հարաբերությունների մեջ էր գտնվում Պուտինի հետ, շատ ընտիր հարաբերությունների մեջ էր գտնվում Քոչարյանի հետ, շատ ընտիր հարաբերությունների մեջ էր գտնվում Սերժիկ Սարգսյանի հետ։ Հիմա այսօր որ եկել են 300 000 աշխատատեղ կստեղծենք, 20 000 բնակարան կնվիրենք եւ այլ եւ այլն, այդ ուզում է օբյեկտիվ հարց է առաջանում, էլի, այդ մարդկանց, ովքեր նմանատիպ խոստումներով կերակրում են ձեզ ամեն օր, ուրեմն ամեն օր մի գրասենյակ բացելով, չգիտեմ, այդ նույն մարդկանց տեղից տեղափոխելով այնտեղ, այնտեղից տեղափոխելով այնտեղ, այդ իրենց սպասարկող այդ մեդիա դաշտը, հեռուստաընկերությունները ողողելով ամենօրյա ռեժիմով, ձեր ուղեղները լվանալով, խոսում են այն մասին, որ եկան, հենց իրենք եկան, շատ լավ է լինելու, ուժեղ Հայաստան է լինելու։ Բա հարց է ծագում, ժողովուրդ ջան, պարզ մի բնական հարց է ծագում։ Բա այն Սերժի ժամանակ, Քոչարյանի ժամանակ, որ ժողովուրդը ամենօրյա ռեժիմով թալանվում էր, որ երկիրը վերածվել էր հանցավոր մի հատ, չգիտեմ, կլանային համակարգի, որ ժողովրդին բռնաբարում էին, հարստահարում էին, օրենքները ոտնահարվում էին, քրեա օլիգարխիան վխտում էր երկրում, բա Սամվել Կարապետյանը ո՞ւր էր։ Բա այդ ուժեղ Հայաստանը ինչի՞ համար չէր ուզում կառուցեր։ Հիմա արդեն ուժեղ Հայաստան են կառուցելու, այդպիսի բան լինում է։ Դուք տեսել եք, որ մարդը իր ողջ գիտակցական կյանքը ապրի, գնա իրա բիզնեսները կառուցի, գա այս հանցավոր համակարգի պարագլուխների հետ, ուրեմն նստի, սեղան նստի, քեֆանի, ուրախություն եւ այլն, քիրվայություն անի, իրա բիզնեսը զարգացնի, Պուտինի հետ այնտեղ ռուսական շահերը սպասարկի, հայկական շահերը ընդհանրապես 34 տարի չսպասարկի, մեկ է մի օր այսպես արթնանա ու ասի՝ «Վсё, ես այսուհետ պետք է ծառայեմ Հայաստանի Հանրապետությանը եւ հայ ժողովրդին»։ Այդպիսի բան լինում է, ժողովուրդ ջան։ Իհարկե ոչ։ Իհարկե ոչ։ Այսինքն 34 տարի մենք տեսել ենք, հազարավոր խոստումներ ենք տեսել, հազարավոր, չգիտեմ, բաներ են կերակրել ձեզ։ Հիմա, ժողովուրդ ջան, այս իրադրության մեջ, այսպես ասած, կոզերը ձեր ձեռքում է գտնվում։ Մինչև դուք չգնաք եւ ընտրություն չկատարեք, այդ մարդիկ չեն կարողանալու որևէ բան անեն։ Դրա համար 2026 թվականի ընտրությունները վճռորոշ են մեր երկրի համար։ Վճռորոշ են ինչ տեսանկյունից, որ դուք արդեն ունեք պատմական անցյալ։ 3 տասնամյակների պատմական անցյալը ձեր աչքի առջև է։ Ով իրեն ինչպես է պահել, ում օրոք ինչ է եղել, նախկին եւ ներկա, եւ այդ նախկինների հետ քիրվայություն անող, ուրեմն անձանց հետ կապված։ Բացի այդ, Սամվել Կարապետյանի խափանման միջոցը փոխվեց, չէ՞, կալանքը փոխվեց տնային, ուրեմն, բանի, տնային կալանքի, եւ անմիջապես նրա, ուրեմն, եղբոր տղային, Նարեկ Կարապետյանին հրավիրեցին Պետրոս Ղազարյանի մոտ հյուր։ Այդ ամենը ձեզ թվում է պատահական է։ Պետրոս Ղազարյանը դա Նիկոլ Փաշինյանի գրպանային լրագրողն է։ Այնտեղից մի հատ էսպես են անում, Պետրոս Ղազարյանը անում է այն, ինչ պիտի անի։ Հանրային հեռուստաընկերությունը հակաիրավական դաշտում գործունեություն ծավալող այսօր հեռուստաընկերություն է, որը սպասարկում է կոնկրետ քաղաքական շահեր։ Ոչ թե պետական շահեր, այլ կոնկրետ ՔՊ-ական շահեր։ Եվ եթե արդեն Նարեկ Կարապետյանին հրավիրում են Պետրոս Ղազարյանի մոտ հյուր, Նարեկ Կարապետյանն ինչ-որ շոու ծրագրեր է նկարահանում, որ ՔՊ-ականներն էլ կունենան աշխատանք, իրենք աշխատանք կստեղծեն, ՔՊ-ականների համար էլ աշխատանք կստեղծեն։ Մի մտածեք, անհոգ եղեք։ Այլևս պարզ է, որ հիմա էլ արդեն քիրվայությունը սկսվել է Նիկոլ Փաշինյան եւ ՔՊ-ի միջեւ։ Պայմանավորվածությունները ակնհայտ են։ Եվ հիմա ժողովրդին մոլորեցնելով նորից պիտի տանեն հերթական կեղծ, ուրեմն, ընտրությունները իրականացնելու։ Այսպես, էս է իրադրությունը, ժողովուրդ ջան։ Եվ ես ձեզ ներկայացնում եմ այն իրադրությունը, ինչ որ առկա է։ Հիմա ես այսօր ու իմ եթերը, կներեք, որ մի քիչ ժողովրդական լեզվով եմ խոսում այսպես, որովհետև դա իմ ոճը չի, իմ ոճը քաղաքակիրթ, այսպես ձևաչափն է, բայց շատ հաճախ ես ստիպված եմ նաև այս ոճով խոսելու, որովհետև դա էլ ժողովրդականն է, որովհետև ժողովուրդը այդ ձևաչափն է ավելի իր համար ընդունելի։ Եթե այսպես ակադեմիական, ես իմ քաղաքական մշակույթի տեսանկյունից միշտ խոսեմ, ժողովրդի համար դա կարող է այդքան, ուրեմն, ընդունելի չլինի։ Դրա համար որոշել եմ նաև մի քիչ էլ ժողովրդական ու այսպես լեզվով խոսեմ, որ այն հասարակ ժողովրդի, ուրեմն, հոգուն էլ դիպչի իմ խոսքը։ Հիմա, ժողովուրդ ջան, ես ուզում եմ ներկայացնել ձեզ Հայաստանի նոր քաղաքական մշակույթ կուսակցության արած անելիքները, էս, ուրեմն, 2013 թվականից ի վեր։ 2013 թվականից հիմնադրվել է Հայաստանի նոր քաղաքական մշակույթ կուսակցությունը։ Երբեք մենք չենք մասնակցել որևէ ընտրության, որովհետև սկզբունքորեն մերժել ենք այդ, ուրեմն, ընտրակաշառքի, խեղված, ուրեմն, ոչ լեգիտիմ, կեղծված ընտրությունների ձևաչափը։ Մենք մեզ չենք պատկերացնել գնալ նստել, չգիտեմ, այն լիսկաների ու չգիտեմ ինչերի կողքին, այդ թափթփուկների կողքին։ Մենք լուրջ մարդ ենք եղել եւ մեզ չենք տեսել այդ շրջանակներում։ Դրա համար չենք մասնակցել որևէ համապետական ընտրությունների։ Դրանից հետո ես մայրացել եմ եւ 6 տարի նվիրել եմ ինձ, իմ դստերը, իմ դստեր խնամքին եւ դաստիարակությանը։ Հիմա 2025 թվականից ես վերադարձել եմ, ուրեմն, քաղաքականություն, բայց մինչ այդ ես ուզում եմ այսօր ձեզ ներկայացնեմ, թե չունենալով որևէ վարչական լծակ, չունենալով որևէ ֆինանսական լուրջ լծակներ, չունենալով որևէ տեղից գործարար շրջանակներից աջակցություն, լոկ միայն իմ միջոցներով, Հայաստանի նոր քաղաքական մշակույթ կուսակցության ինքնաֆինանսավորման շրջանակներում ինչ գործունեություն ենք ծավալել մենք այս 13 տարիների ընթացքում, ինչ գործունեություն են ծավալել նրանք, ովքեր այսօր եկել են 300 հազար աշխատատեղ, 20 հազար չգիտեմ ինչ, եւ այլ եւ այլն նմանատիպ, ուրեմն, խոստումներ են տալիս ձեզ, կամ մնացած են շրջանակներ, ովքեր 8 տարի էր ազգային ժողովում նստած են, ժամավաճառությամբ են զբաղված գործող հանցավոր համակարգի, ուրեմն, շրջանակներում, եւ ժողովրդին զբաղեցնում են ինչ-որ էժանագին կզվրտոցներով։ Հիմա ես ձեզ ներկայացնեմ, ինչ ենք արել մենք, ինչ հսկայածավալ աշխատանք ենք կատարել մենք, որևէ լումա, ուրեմն, աշխատավարձ չստանալով, որևէ տեղից ֆինանս չունենալով, որևէ լծակ չունենալով, ժողովուրդ ջան։ Ու դուք արդեն դատողություններ արեք, որ եթե էս մարդը էսքան բանը արել է առանց այդ ամենի, բա պատկերացնում եք, էս մարդը ինչեր կանի, եթե պետական լծակները լինի իր ձեռքին, եթե պետության բյուջեն լինի իր ձեռքին, եւ մնացած բոլոր, ուրեմն, ռեսուրսները լինեն իր ձեռքին։ Ինչեր կանի էս մարդը ժողովրդի համար։ Եվ այսպես շարադրեմ։ Ուրեմն, հիմնադրումը, Հայաստանի նոր քաղաքական մշակույթ կուսակցության հիմնադրումը եւ հիմնադրման նպատակները։ Հայաստանի նոր քաղաքական մշակույթ կուսակցությունը հիմնադրվել է 2013 թվականին կենսաբանական գիտությունների թեկնածու, մարդու իրավունքների պաշտպանության առաջամարտիկ Անի Ալեքսանի Զախարյանի որոշմամբ, այսինքն իմ։ Կուսակցության հիմնադրման նպատակը եղել և մնում է Հայաստանի Հանրապետությունում նոր քաղաքական մշակույթի ձևավորումը և զարգացումը, ազգային արժեհամակարգի ձևավորումը և զարգացումը, Գարեգին Նժդեհի ազգային գաղափարախոսության ամրագրումը սերունդների և հասարակության դաստիարակության, կրթության և կացութաձևի հիմքում, մարդու իրավունքների և պարտականությունների վրա հիմնված ազգային ինքնիշխան, իրավական, սոցիալական պետության ամրապնդումը և զարգացումը, Հայաստանի Հանրապետության անվտանգությունը, ամրությունը ու հարատևությունը, Հայաստանի Հանրապետության ժողովրդի խաղաղ և անվտանգ արարումը և աշխատանքը իր հայրենիքում, միջազգային բոլոր քաղաքական, իրավական, մշակութային հարթակներում Հայաստանի Հանրապետության և հայ ժողովրդի համար լուրջ հեղինակության և քաղաքական կշռի ապահովումը, հանուն բոլոր պետությունների, ազգերի և ժողովուրդների բարեկամության, փոխգործակցության, անվտանգության և երջանկության։ Ուզում եմ մի կարևոր հարց ուրեմն շեշտադրում անել, սիրելի ժողովուրդ։ Երբ որ մենք խոսում ենք ինչ-որ մի պետության ղեկավարի մասին, այդ պետության ղեկավարը կարող է լինել շատ վատը, կարող է մեր ազգային շահերի դեմ ամեն ինչ անել, բայց մենք պետք է հասկանանք, որ դա այդ օրվա ղեկավարությունն է և ոչ այդ պետության ժողովուրդը։ Այսինքն մեր թշնամանքը պետք է լինի ոչ թե այդ ժողովրդի նկատմամբ մեր հակազդեցությունը, այլ պետք է լինի այդ պետության ղեկավարության հանդեպ, որը փորձում է ոտնահարել Հայաստանի Հանրապետության ու հայ ժողովրդի շահերը։ Ու այսուհետ մենք ինչ որ անհեթեթ, չգիտեմ, թշնամանք չծնենք այն ժողովուրդների հանդեպ, ովքեր ոչ մի մեղք չունեն։ Մենք էլ տեսնում ենք, նորմալ արժանապատիվ ժողովուրդ ենք, բայց մեր ղեկավարը ղեկավար չի։ Ինչ անեն, մեզ մեղադրեն դրանում, ինչ որտեղ այո, ժողովուրդն է մեղավոր, որ դրան մինչև այսօր պահում ենք։ Ուրեմն, այստեղ ժողովրդի խնդիրը չի, այլ օրվա ղեկավարության խնդիրն է։ Հիմա թվարկեմ Հայաստանի նոր քաղաքական մշակույթ կուսակցության ձեռքբերումները այս տարիների ընթացքում։ Առաջին, սիրելի ժողովուրդ, Հայաստանի նոր քաղաքական մշակույթ կուսակցության գործունեության շնորհիվ Հայաստանի Հանրապետության ժողովուրդը սկսեց թոթափել ստրուկի հոգեբանությունը, որը արմատավորվել էր տասնամյակների ընթացքում տարբեր քաղաքական ղեկավարությունների ձևավորած հակաժողովրդական քաղաքական համակարգերի և բռնաճնշումների արդյունքում։ Ես այն երիտասարդ կինն եմ եղել, ով միայնակ ձեռնոց էի նետել Սերժ Սարգսյանի հանցավոր ուրեմն համակարգին։ Եվ ժողովուրդը, որ ասում էր, «Է, մեզանից ոչ մի բան կախված չի, է, մենք ինչ կարող ենք անել»։ Իմ պայքարի շնորհիվ մենք ժողովրդին կարողացանք ասել, որ ամեն ինչ քո ձեռքերում է։ Ինչ է նշանակում դու ոչինչ չես կարող անել։ Սա ժողովրդավարական համակարգ է։ Դու ես ընտրություն կատարողը, դու ես որոշողը, դու ես քո երկրի տերը։ Երկրորդը, Հայաստանի նոր քաղաքական մշակույթ կուսակցության գործունեության շնորհիվ ամրապնդվեց ժողովրդական պայքարի ոգին և սկսեցին ձևավորել ազգային նպատակներ։ Մինչ այդ ազգային նպատակներ չկար այս երկրում։ Կար Սերժիկի կլան և Քոչարյանի կլան։ Ազգային նպատակներ այս երկրում չկային։ Ժողովրդական գիտակցության մեջ ամրապնդվեց գիտակցությունն առ այն, որ Հայաստանի Հանրապետության իշխանությունը պատկանում է ոչ թե պաշտոնյաներին, այլ ժողովրդին, և որ ժողովուրդն է իր երկրի տերը։ Ժողովրդի հոգեբանության մեջ ամենօրյա աշխատանքով սերմանվեց, կներեք, զանգ է գալիս, իր երկրի տերը և ոչ ստրուկը լինելու հրամայականը, ձևավորելով «Մենք ենք տերը մեր երկրի» կարգախոսը։ Այդ կարգախոսի հեղինակային իրավունքը պատկանում է ինձ, հարգելի հայրենակիցներ, որը դարձավ նաև համաժողովրդական կարգախոս։ Ձևավորվեցին տարբեր նախաձեռնություններ, որոնք գործում էին «Մենք ենք տերը մեր երկրի» կարգախոսի ներքո։ Երրորդը, սիրելի ժողովուրդ, Հայաստանի նոր քաղաքական մշակույթ կուսակցության գործունեության շնորհիվ հավուր պատշաճի արժևորվեց մշակույթի դերը պետության գործունեության եւ զարգացման մեջ։ Արժեզրկված ազգային մշակույթը առաջ մղվեց եւ մշակույթը դարձավ պետության դեմքը եւ զարգացման առաջնահերթ ոլորտը։ Ես հիշում եմ Սերժիկ Սարգսյանի եւ Հասմիկ Պողոսյանի օրոք կառավարման սկզբում մշակույթի մասին խոսք անգամ չկար։ Մշակույթի արժևորման մասին խոսք անգամ չկար։ Ազգային մշակույթի ուրեմն արժևորումը պետական քաղաքական համակարգ ուրեմն մտցրել է Անի Զախարյանը եւ Հայաստանի նոր քաղաքական մշակույթ կուսակցությունը իր ամենօրյա աշխատանքով։ Չորրորդը, կուսակցության պահանջատեր գործունեության արդյունքում վերանորոգվեցին մի շարք լուրջ մշակութային կառույցներ, որոնց շարքերում էր Ազգային գրադարանը։ Ազգային գրադարանը, որ այսօր վերանորոգված է, դա Անի Զախարյան քաղաքական գործչի ջանքերի շնորհիվ է։ Հինգերորդ, կուսակցության պահանջատեր գործունեության ընթացքում վերանորոգման եւ ամրակայման աշխատանքներ սկսվեցին մի շարք կարևոր պատմամշակութային հուշարձաններում։ Վեցերորդ, կուսակցությունը իր ողջ գործունեության ընթացքում անվճար, հանուն պետության եւ ժողովրդական շահերի, անվճար խորհրդատվություն է մատուցել տարբեր ժամանակների Հայաստանի Հանրապետության կառավարություններին քաղաքական խնդրահարույց իրավիճակներում։ Հիմա տեսեք, այսօր ասում են, ով է առաջնորդելու երկիրը, 2013 թվականից այս երկիրը առաջնորդում է Անի Զախարյանը։ Այդ, չգիտեմ, կեղծ գործարարները, այդ, չգիտեմ, կեղծ քաղաքական գործիչները, այդ միջակությունները, այդ անգրագետները ինչպես կարող են երկիր առաջնորդել։ Ինչ է առաջնորդը, այդպես, չգիտեմ, խաղ ու պար է, հա, խաղ ու առաջնորդ լինելը, պատկերացրեք, առաջնորդ լինել նշանակում է գաղափարական այնպիսի հենք ունենալ, որ կարողանալ երկիր առաջնորդել, ժողովուրդ առաջնորդել, համամարդկային, ուրեմն, զանգվածներ առաջնորդել, աշխարհ առաջնորդել, եթե պետք լինի, մարդկությանը առաջնորդել։ Ահա այս մարդիկ իրավունք ունեն առաջնորդ տիտղոսին, ուրեմն, արժանանալու։ Թե չէ, ով որտեղից վեր է կենում, առաջնորդ, ով է, Նիկոլ Փաշինյանն է առաջնորդ, այդ տգետը, այդ միջակությունը։ Սամվել Կարապետյանն է առաջնորդ, հա՞։ Քոչարյանն է առաջնորդ, Սերժիկն է առաջնորդ, թե Լևոնն է առաջնորդ։ Հերիք է մեդիա աղբով ողողեք համացանցը։ Այս երկրում առաջնորդ կա եւ նրա անունը Անի Զախարյան է։ Եւ նա իր գործով է ապացուցելու իր առաջնորդությունը։ Սա այսպես։ Հաջորդը, սիրելի ժողովուրդ։ Եւ այս, ուրեմն, ամենի ընթացքում նաեւ ինչ եմ ուզում շեշտադրել, որ պատկերացրեք, ես ոչ մի լումա չեմ վարձատրվել։ Ոչ մի լումա, բայց հանուն ժողովրդի, հանուն իմ պետության, ամենօրյա ռեժիմով բոլոր նախարարություններին, կառավարության բոլոր լծակներին, Սերժիկ Սարգսյանին, բոլոր վարչական օղակներին նամակներ եմ հղել, այս ոլորտում սա պիտի արվի, այս ոլորտում սա, արխիվը կա, իմ մոտ պահվում է։ Բոլոր, ուրեմն, ոլորտներին, իրավական ոլորտից սկսած, կրթության ոլորտ, մշակույթի ոլորտ, տնտեսության ոլորտ, մարդու իրավունքների ոլորտ, սոցիալական ոլորտ, բոլոր տեղերում ամենօրյա ռեժիմով ես սուրճ խմելու անգամ ժամանակ չեմ ունեցել, եղել է պահ։ Այ այդ ձևով ես աշխատել եմ հանուն Հայաստանի Հանրապետության ու ժողովրդի, հա, եւ եթե այդ աշխատանքը ես վարձատրվեի, ես միլիոնավոր դոլարներ պիտի ստանայի։ Հայաստանի Հանրապետության պետությունը ինձ պարտք է միլիոնավոր դոլարներ։ Այն աշխատանքը, ինչ որ ես եմ արել հանուն այս պետության, դա արժի միլիոնավոր դոլարներ։ Ու թող դա բոլորը իրենց ականջին օղ անեն։ Հաջորդը, կուսակցությունը շուրջ 3 տարի կրկին հայրենասիրական մղումներից ելնելով անվճար խորհրդատվություն է մատուցել Հասմիկ Պողոսյանի ղեկավարած մշակույթի նախարարությանը, մշակույթի փոխնախարարների մակարդակով, մշակույթի նախարարության մակարդակով, այնտեղի պետական բոլոր օղակներով, բոլորի հետ հանդիպումներ են տեղի ունեցել, բոլորին նամակներ են հղվել, որ իրավիճակում ինչ պիտի անել, որ իրավիճակում ինչպես պետք է վարվել, ու այդ ամենը արվել է, սիրելիներս, մեր ժողովրդի, մեր պետության հանդեպ ունեցած պատասխանատվությունից ելնելով, որովհետև երբ որ քո երեխան, ենթադրենք, ասենք, դե վատ իրավիճակում է, դու չես կարող գնաս Ռուսաստանում բիզնեսով զբաղվես, չէ՞։ Դու սկսում ես ամեն ինչ, ինչ անես, չունես, որ երեխայիդ կերակրես, նույնն էլ պետությունն է, ժողովուրդն է։ Այն մարդիկ, ովքեր 30 քանի տարի գնացել են, ոտքը ոտքին գցել են, իրանց անձնական բիզնեսն են կառուցել, թքած ունենալով ժողովրդի ճակատագրի վրա, այդ ժողովրդի հարցերով զբաղվել են Անի Զախարյանն է եւ Անի Զախարյանի նման փոքրաթիվ գործիչները այս երկրում։ Հաջորդը, սիրելի հայրենակիցներ, կուսակցությունն իր գործունեության ընթացքում իր լուման է փորձել ներդնել Լեռնային Ղարաբաղի խնդրի կարգավորման հարցում, առաջարկելով գրագետ քաղաքական լուծումներ բանակցությունների տարբեր փուլերում։ Կուսակցության նախագահը անձամբ տարիներ շարունակ նախաձեռնել կամ մասնակցել է քաղաքացիական անհնազանդության բոլոր դրսևորումներին, որոնք ուղղված են եղել հարյուր հազարավոր Հայաստանի Հանրապետության քաղաքացիների շահերի եւ իրավունքների պաշտպանությանը։ Ցույց տվեք ինձ, խնդրում եմ, գեթ մեկ պատգամավոր, գեթ մեկ քաղաքական գործիչ, գեթ մեկ կուսակցության ղեկավար, ով ժողովրդի հետ միասին եկել է էլեկտրիկ Երևանի այդ անհնազանդության ցույցերի տակ է ընկել, ջրցան մեքենաների տակ է ընկել։ Գիշերել է այդ, ուրեմն ամբողջ գիշերը անցկացրել է այդ հրապարակներում, այդ քաղաքացիական անհնազանդության շրջանակներում, հրապարակներում տեղի ունեցող երթերին ցույց տվեք, սիրելի ժողովուրդ, գեթ մեկ կուսակցության ղեկավարի, ով ժողովրդի կողքին եկել է ու այդ ամբողջ բեռը ժողովրդի հետ միասին տարել է։ Ովքեր որ ինձ գիտեն Էլեկտրիկ Երևանից, այնտեղ մնացած ուրեմն հավաքներից, ազատամարտիկների համար մղվող պայքարներից, բոլորը գիտեն, դա նյարդեր են, չէ, ժողովուրդ ջան, դա պայքար է, չէ։ Ես կարող էի ոտքս ոտքիս գցեի, նստեի տանը, ինչպես շատ շատերը, բայց ես գնացել եմ, չէ, կին լինելով հանդերձ, այդ ամենը արել եմ, այդ ամենը արել եմ, որպեսզի մեր երկրում պայքար տեղի ունենա, մեր երկրում փոփոխություններ տեղի ունենան։ Եվ այսօր Հայաստանի Հանրապետության բոլոր ոլորտները, եթե զարգացում են ապրում, իմ եւ ինձ նման, ուրեմն քաղաքացիների պայքարի շնորհիվ է, որ այսօր իրանք այս կամ այն բանից օգտվում են։ Այդ ամեն ինչի հիմքում դրված է մեր այդ ակտիվ քաղաքացիական հասարակության պայքարը։ Եթե մենք չպայքարեինք, այս երկիրը վաղուց արդեն, չգիտեմ, խորտակել էին հանցավոր կլանի, ուրեմն ճիրաններում։ Մեր պայքարի շնորհիվ է, որ մենք կարողացել ենք այս երկիրը այդ հանցավոր կլանից բերել, տեղափոխել մի այնպիսի իրավիճակ, այն էլ հետո այդ հանցավոր կլանի ղեկավար Սերժիկ Սարգսյանը փոխանցեց իշխանությունը էս մի, ուրեմն, հանցավոր ղեկավարը այսօր ղեկավարող Նիկոլիկ Փաշինյանին, որը այսօր երկիրը արդեն տեսնում եք ինչի է վերածել։ Այդ կլանային Սերժիկ Սարգսյան, դու ես բերել Նիկոլ Փաշինյանի ղեկավար դարձրել եւ հանկարծ չփորձես դա հերքել։ Հաջորդը, հարգելի հայրենակիցներ, ուրեմն, կուսակցությունը իր գործունեության ընթացքում Հայաստանի Հանրապետության տարբեր բուհերում եւ Երևան քաղաքի տարբեր վարչական շրջանների դպրոցներում եւ գրադարաններում կազմակերպել է շուրջ 50 կրթադաստիարակչական, մշակութային, սպորտային միջոցառումներ։ Դուք պատկերացնում եք 50 միջոցառում երեխաներին կրթող։ Հիմա որ նորա, չգիտեմ, թուխ կրթվելը նորա ձև է, ինչ որ, չգիտեմ, կիսագրագետներ են հայտնվել մեր այս ասպարեզում, Անի Զախարյանը 2003 թվականից դասախոսում է Երևանի պետական համալսարանում, դասախոսել է, դասավանդել է։ Սերունդներ է կրթել, 5 տարվա տարբերություն էր իմ եւ իմ ուսանողության տարբերությունը։ Երիտասարդ տարիքից սկսած, էն էլ այդպիսի ոլորտում, գիտության, կենսաքիմիայի ոլորտում, որտեղ քիմիական նյութեր, կենսաբանական այդպես սարքավորումներ, այդ բարդ ոլորտում ես դասավանդել եմ, սերունդներ եմ կրթել, իմ ղեկավարության օրոք դիպլոմայիններ են պաշտպանվել։ Դրանից հետո ես 50-ից ավել կրթադաստիարակչական, մշակութային միջոցառումներ եմ իրականացրել տարբեր դպրոցներում, տարբեր բուհերում, տարբեր գրադարաններում։ Դա աշխատանք է, չէ՞, ժողովուրդ ջան։ Եվ այդ աշխատանքի դիմաց ես գեթ մեկ լումա չեմ վարձատրվել։ Եվ այդ ամենը արել եմ հասարակական հիմունքներով, որովհետև իսկապես մտահոգ եմ եղել, թե ինչպիսի սերունդ պիտի ունենանք մենք վաղը, ովքեր են լինելու մեր վաղվա ապագան։ Հաջորդը, սիրելի հայրենակիցներ, կուսակցության գործադրած ջանքերի շնորհիվ Հայաստանի Հանրապետությունում օրենքով ամրագրվեց զինվորական ապահովագրության մասին Հայաստանի Հանրապետության օրենքը։ Բնականաբար օրակարգում այդ խնդիրները արծարծվում էին, թե Արա Պապյանն էր այդ մասին խոսում եւ այլ եւ այլն, բայց իմ քաղաքական գրագետ պայքարի եւ ճնշումների ներքո միայն Ազգային ժողովում զինվորական ապահովագրության մասին օրենք ընդունվեց, որից այսօր կարողանում են օգտվել մեր զինվորները եւ ապահովագրության գումարներ են ստանում։ Այ այդտեղ իմ պայքարն է, իմ գրագետ քաղաքական ձեռագիրն է։ Հաջորդը. կուսակցության առաջարկով Հայաստանի Հանրապետության պետական համակարգում ներդրվեց գյուղատնտեսական ապահովագրության ծրագիրը։ Առաջին անգամ գյուղատնտեսական ապահովագրության մասին խոսել ենք մենք, կառավարությանը ներկայացրել ենք ծրագիրը, որ պետք է այդ գյուղատնտեսական ապահովագրությունը ներդրվի։ Սերժիկ Սարգսյանի կառավարության օրոք մասամբ դա ինչ որտեղ ներդրվել է, Նիկոլիկ Փաշինյանի օրոք էլի մասամբ, չգիտեմ, այսպես, այնքան որ օրենքը կա, օրենքը, բայց չի գործում, ներդրված է իբր, հա, եւ մենք տեսնում ենք, որ էլի գյուղացիները այդ կարկուտների բաների ժամանակ ոչ մի նորմալ ապահովագրությունը չեն ստանում։ Հաջորդը. կուսակցության գործադրած ջանքերի շնորհիվ օրենքով ամրագրվեց վարկային չկատարված պարտավորությունների դեպքում Հայաստանի Հանրապետության քաղաքացիների սեփականության իրավունքով տիրապետող միակ անշարժ գույքի անձեռնմխելիությունը։ Առաջ, եթե դուք ենթադրենք ունեիք վարկային, ուրեմն պարտավորություններ կամ պարտքեր պետության հանդեպ, եւ մի գույք կար, որը այդ սեփականության իրավունքով պատկանում էր ձեզ, դա էլ էին ձեզանից խլում։ Էդ էլ իմ օրակարգն է, որ ես եմ մտցրել, կառավարությանը ներկայացրել եմ։ Սերժիկ Սարգսյանի ժամանակ նաև Արծվիկ Մինասյանն էր այնտեղ, որ նախարար էր, թե բան էր, հիշում եմ, կոնկրետ Արծվիկ Մինասյանից էլ պատասխանը եկել է, հա, եւ այդ օրակարգը, որ արդեն այդ օրենքը փոփոխության են ենթարկել, Անի Զախարյանն է հետևում կանգնած, իսկ այդ ամեն ինչի այսպես շոու ապահովողը դարձավ Արփինե Հովհաննիսյանը ՀՀԿ-ական, բայց այդ ծրագրի հեղինակը Անի Զախարյանն է եղել։ Էդ էլ ականջների տողարեք, Սերժիկ Սարգսյան, բոլոր։ Ես հիմա հատ առ հատ թվարկում եմ, ինչ եմ արել այս երկրում։ Եթե այդ ամենը կեղծ է, եթե այդ ամենը սուտ է, դե հիմա ելեք, վեր կացեք ու հերքեք։ Ասեք, չէ, Անի Զախարյանը այդպիսի բաներ չի արել այս երկրում։ Այսպես։ Հաջորդը, սիրելի հայրենակիցներ։ Կուսակցության գործադրած ջանքերի շնորհիվ երկրում ներդրվեց սոցփաթեթի ծրագիրը, որի շահառուներն են այսօր Հայաստանի Հանրապետության ազգաբնակչության մեծամասնությունը։ Բոլոր բուհերում ամեն օր արհմիությունները պայքարում են, որ սոցփաթեթի ինստիտուտը ներդրվի։ Հաջողություններ չկային։ Երևանի պետական համալսարանի դասախոսական անձնակազմներ, մնացած, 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 մնացած։ Ես օգտագործեցի այն պահը, երբ որ ՊՊЦ գնդի գրավում էր տեղի ունեցել, Հովիկ Աբրամյանի կառավարությունն էր, եւ այդ ընթացքը, այդ ժողովրդական ընդվզումը օգտագործելով իրենց ասեցի, կամ այս փոփոխությունները պիտի արվի, այս սոցփաթեթի համակարգը պիտի ուրեմն ընդունվի, կամ դուք պիտի հրաժարական տաք։ Հովիկ Աբրամյանի կառավարության օրոք սոցփաթեթի ուրեմն համակարգը ընդունվեց, որից դուք այսօր օգտվում եք, կարողանում եք գնաք հանգստանաք ամռանը, կարողանում եք, ենթադրենք, ձեր առողջապահական որոշակի խնդիրները լուծել։ Այդ պայքարի, իմ պայքարի շնորհիվ է դա, սիրելիներս, հա։ Բայց հետո նաև Հովիկ Աբրամյանի կառավարությունը կահընկեց արվեց։ Սերժիկ Սարգսյանը, այսպես ասած, հեռացրեց Հովիկ Աբրամյանին, որպեսզի հերթական անգամ փրկի իր իշխանությունը, մեկ այլ վարչապետ նշանակեց, որպեսզի երկարաձգի իր իշխանությունը, բայց այդ պայքարը ամենօրյա ռեժիմով հրապարակներում Անի Զախարյանի ուրեմն պայքարն է, որ Անի Զախարյանը ոտքը ոտքին գցելու փոխարեն հրապարակներում պայքարում էր։ Հետո, սիրելիներս, այս բոլոր փաստերը կան, դրա համար ես այսպես վստահ խոսում եմ, վստահ։ Հաջորդը, սիրելի հայրենակիցներ, կուսակցությունը լուրջ ջանքեր է գործադրել Հայաստանում այլընտրանքային էներգիայի մշակման ոլորտի եւ ներքին տուրիզմի զարգացման ուղղությամբ։ Տարիներ շարունակ ես խոսում եմ այն մասին, որ մենք էներգետիկ կախվածության մեջ ենք գտնվում, ուրեմն Ռուսաստանից։ Եվ այդ էներգետիկ կախվածությունից դուրս գալու լավագույն ճանապարհը դա այլընտրանքային էներգիայի, ուրեմն վերարտադրումն է մեր երկրում, որը արևային էներգիան օգտագործելով, այլ այլընտրանքային էներգիայի աղբյուրներ կան, աղբի վերամշակումից կարելի է խոսել, այլընտրանքային էներգիայի այլ աղբյուրներ կան, ուրեմն կենսաբանական, ուրեմն գիտական միջավայրում կարելի է այլընտրանքային էներգիա ստանալ, հա։ Այդ ամեն ինչը կարելի է անել, սիրելիներս, եթե լինի նորմալ ղեկավարություն, որ վաղը մյուս օր մարդ ես, կարող է մեր հարաբերությունները մեր հարևանների հետ վատանում են, մենք չմնանք ուրեմն մթի, չգիտեմ, առանց հոսանքի ու առանց բանի, մենք ունենանք մեր էներգիան, ինչպես դա անում է Չինաստանը։ Հեկտարներով արևային էլեկտրակայաններ են կառուցված Չինաստանում, հա, իսկ մեր արևի նման արև ոչ մի երկրում գոյություն չունի։ Էս էսպես, հաջորդը, սիրելի հայրենակիցներ, կուսակցության հետևողական պահանջատիրության արդյունքում բնակարաններ են տրամադրվել աղետի գոտու հարյուրավոր ընտանիքների։ Այ հիմա, երբ որ Սամվել Կարապետյան ասում է, մենք բնակարաններով կապահովենք երիտասարդներին, Անի Զախարյանի պայքարի շնորհիվ արդեն Սերժիկ Սարգսյանի օրոք Գյումրու ուրեմն շատ, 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 ուրեմն հարյուրավոր ընտանիքներ բնակարաններով են ապահովվել։ Այդ ամենը արվել է իմ պայքարի շնորհիվ, բայց քանի որ Անին գտնվել է տեղեկատվական, ուրեմն բլոկադայի մեջ, ուրեմն գիտեցել են, որ Անի ասածը պիտի անեն, չեն կարող չանեն, որտեւ Անին իրենց այն օրը կտնի, այն օրը կգցի, որ իրենք ուզեն թե չուզեն, դա պիտի անեն, բայց եթերներում չեն ցուցադրել Անի Զախարյանին, որպեսզի Անի Զախարյանի ուղեղի, գաղափարների, մտքերի ծրագրերը յուրացնեն, գողանան, հեղինակային իրավունքը ոտնահարեն ու ներկայացնեն որպես իրենցը։ Անին էլ ասել է. «Լավ, հանուն ժողովրդի հիմա ես ոչ փառասեր եմ, ոչ էլ ինչ որ, չգիտեմ, PR-ի կարիք ունեմ։ Թող ժողովրդի համար լավ լինի, թող պետության համար լավ լինի, թող իմ անունն էլ չհնչի։ Բայց այսուհետ այսպես չի լինելու այլևս։ Այսուհետ ես իմ ամեն մի քայլի հեղինակային իրավունքի համար կռիվ եմ տալու։ Հերիք եղավ, բոլ եղավ, ժողովուրդ ջան, հերիք եղավ, բոլ եղավ»։ Հաջորդը, կուսակցությունը 2019 թվականին դիմել է Ամերիկայի Միացյալ Նահանգների նախագահ Ջո Բայդենին եւ եւս մեկ անգամ ձևակերպել Հայոց ցեղասպանության ճանաչման անհրաժեշտությունը։ Դրան հետևել է ԱՄՆ նախագահ Ջո Բայդենի կողմից պաշտոնապես ցեղասպանության ճանաչման փաստը։ Իմ նամակը ուղղված Ջո Բայդենին այնքան գրագետ էր, այնքան հիմնավորված էր, այնքան փաստարկված էր։ Եվ դա ազդեցություն է ունեցել, չեմ կարող ասեմ, թե միայն իմ շնորհիվ Հայոց ցեղասպանության, ուրեմն, փաստը ընդունվեց Ջո Բայդենի կողմից, բայց իմ գրագետ փաստարկված նամակը, որը պահպանվում է մեր կուսակցության արխիվում եւ ես կարող եմ հրապարակել ցանկացած պահի, մեծ ազդեցություն է ունեցել նաև այդ գործընթացի վրա։ Հաջորդը, սիրելի հայրենակիցներ, կուսակցությունը առանց պետական ֆինանսավորման, առանց հանրային ֆինանսավորման, առանց որևէ գործարար շրջանակից ֆինանսավորման, միայն ինքնաֆինանսավորմամբ, արտախորհրդարանական քաղաքական միավոր լինելով կարողացել է լուրջ ազդեցություն ունենալ Հայաստանում տեղի ունեցող բոլոր քաղաքական իրադարձությունների եւ հանրային կյանքի վրա։ Կարողացել է լուրջ քաղաքական հեղինակություն ձևավորել թե Հայաստանի Հանրապետությունում, թե տարբեր միջազգային հարթակներում, գործընկերային կապեր ձևավորելով տարբեր երկրներում բնակվող սփյուռքահայերի եւ միջազգային շրջանակների հետ։ ՄԱԿ-ի գլխավոր քարտուղարությունից սկսած, էստեղի դեսպանատներից սկսած, ես որ էստեղի դեսպանատներ եմ զանգում, արդեն գիտեն ինձ, հա, տիկին Զախարյան, որտեվ եղել են պաշտոնական նամակներ, լուրջ, ուրեմն, քաղաքական իրողությունների պայմաններում ես նամակներ եմ հղել Ռուսաստանի Դաշնության դեսպանատուն, Իրանի դեսպանատուն, Ամերիկայի Միացյալ Նահանգների դեսպանատուն, եվրոպական կառույցներ, հա, այդ ամենը արվել, դուք պատկերացնում եք, դա ինչ հսկայածավալ աշխատանք է։ Ու այսօր 8 տարի այս կեղծ ընդդիմությունը Քոչարյանա-Սերժական վեր ընկած այդ ազգային ժողովում, մսխելով մեր հարկերի վճարած ու վճարումների այդ գումարները, մենակ գզվռտոցով են զբաղված եղել, հա, որի արդյունքում կորցրել ենք Արցախ, ու այսօր այս 8 տարի որ մսխել են այս պետբյուջեն, դրա պատասխանը իրենք պիտի տան։ Քոչարյանա-Սերժական ընդդիմությունը դրա պատասխանը պիտի տա։ Եթե այսօր մենք թիրախավորել ենք մենակ այս Նիկոլիկ Փաշինյանի այս ՔՊ-ական իշխանությանը, ղեկավարությանը, այդ չի նշանակում, որ իրենք նույնպես հանցավոր, ուրեմն, անգործության չեն մատնված եղել ու պետբյուջեի գումարները չեն մսխել ու մինչև այսօր մսխում ու ոչինչ չանում։ Իսկ Անի Զախարյանը եւ Հայաստանի նոր քաղաքական մշակույթ կուսակցությունը, որ գեթ մեկ լումա չի ստացել պետբյուջեից, այսքան աշխատանք է արել ու շարունակում է անել։ Հաջորդը, չէ, այստեղ արդեն ձևակերպվում են, սիրելի հայրենակիցներ, կուսակցության նպատակները, գործունեության նպատակները, չեմ ուզում ձեզ շատ ծանրաբեռնել, դա թողնեմ արդեն մյուս եթերի ընթացքում։ Հիմա, հարգելիներս, մեր երկրում սոցիալական շատ ծանր վիճակ է։ Ես հասկանում եմ, որ յուրաքանչյուրդ ունեք գումարի կարիք։ Եվ այս ընտրական գործընթացներում ձեզ առաջարկելու են գումար. 10,000, 20,000, 50,000 եւ այլն եւ այլն։ Այդ գումարը, եթե ձեզ անհրաժեշտ է, այդքան շատ անհրաժեշտ է, թեպետ դա հակաիրավական ձեռագիր է։ Դա հակաիրավական ձեռագիր է, ժողովուրդ ջան։ Այդ պետությունը ինչ որ մի գումարով վաճառելը, վաճառված գումար վերցնել, գնալ ընտրության մասնակցելը, դա ընտրություն չի։ Դա խումարբազություն է։ Դա խումարբազություն է։ Դա նշանակում է վաճառել սեփական երկիրը, հայրենիքը։ Եթե այսօր Նիկոլին մեղադրում ենք, որ, չգիտեմ, 5 միլիարդ է վերցրել Արցախը հանձնելու համար, բա այն մարդիկ, ովքեր 5,000, 10,000, 20,000, 30,000, ենթադրենք 10 շիշ Սամոյից պիտի վերցնեն, այն մյուսից, Սերժիկից, Քոչարյանից կամ մնացածից պիտի վերցնեն ու գնան ընտրություն կատարեն։ Բա դա ինչ է կոչվում։ Բայց հասկանալով ժողովրդի վիճակը, որ ժողովուրդը այդ վիճակում է գտնվում, եթե անգամ վերցնում եք այդ գումարը, ուրեմն վերցնելով հանդերձ պիտի գնաք եւ ձեր ձայնը տաք քվեա, ուրեմն այդ սենյակում, ուրեմն Անի Զախարյան քաղաքական գործչին եւ Հայաստանի նոր քաղաքական մշակույթ կուսակցությանը։ Նկարեք ձեր ուրեմն քվեարկությունը, որ կոնկրետ ձեր ձայնը տվել եք Հայաստանի նոր քաղաքական մշակույթ կուսակցությանը, բերեք, ներկայացնեք ինձ, եւ ես էլ հասկանամ, որ այս մարդը վստահության քվե է տվել ինձ, ինչ խնդիրներ ունեք, սկսած սոցիալականից, սկսած իրավականից, սկսած, չգիտեմ, բարոյականից, սկսած մարդկայինից։ Եթե դուք ինձ եք լիազորում ձեր իրավունքները, ժողովուրդ ջան, ուրեմն ինչքան շուն շան որդի պիտի լինի մարդը, չէ, քաղաքական գործիչը, որ այդ վստահության քվեն ուրեմն չարդարացնի։ Եթե դուք ինձ եք տալիս վստահության քվե, ուրեմն ես պարտավոր եմ, ուրեմն անձամբ յուրաքանչյուրիդ խնդիրներով զբաղվելու։ Այն, որ երկրի պետական համաժողովրդական խնդիրներով, եթե ես եկա իշխանության, զբաղվելու եմ, դա միանշանակ։ Բայց միևնույն ժամանակ յուրաքանչյուրդ կարող է այդ պահին անձնական ինչ-որ մի խնդիր ունեք եւ այդ անձնական խնդիրը լուծման կարիք ունեք։ Ինձ կարող եք դիմել ընկերաբար, ոչ թե որպես պետության ղեկավարություն, այլ ընկերաբար։ Ասեք, Անի ջան, այս նեղ իրավիճակի մեջ ենք գտնվում, կարող եք օգնել։ Եվ համոզված եղեք, սիրելի ժողովուրդ, որ Անի Զախարյան քաղաքական գործիչը ամեն ինչ անելու է, որ ձեզ այդ պահի նեղ իրավիճակից դուրս անի։ Եթե դուք ձեր վստահության քվեն տվել եք Հայաստանի նոր քաղաքական մշակույթ կուսակցությանը եւ Անի Զախարյանին։ Ուրեմն ընտրելով Հայաստանի նոր քաղաքական մշակույթ կուսակցությանը եւ Անի Զախարյան քաղաքական գործչին, դուք ունենում եք եւ գրագետ ղեկավարություն, ղեկավարություն, որը այսքան աշխատանք է կատարել հանուն պետության եւ ժողովրդի, պատրաստ է դրա տասնապատիկը, հարյուրապատիկը կատարել, եթե ունենա պետական լծակներ եւ ուրեմն վարչական բոլոր ռեսուրսները եւ պետբյուջեն, եւ միևնույն ժամանակ ձեռք եք բերում ընկեր, որպես մարդ ընկեր, ով որ ենթադրենք կարող է այդ պահին ինչ որ մի պարտք ունես, չես կարողացել ենթադրենք վճարել։ Բոլորի մոտ էլ դա ստացվում է։ Ես կմտնեմ ձեր իրավիճակի առջև, կտամ ձեզ հնարավորություն այդ գումարը ենթադրենք մարելու մի որոշ ժամանակ հետո։ Այսինքն դուք ձեռք եք բերում հանձինս ինձ հարազատ մի ղեկավարի, որը եւ ղեկավար է լինելու ձեզ համար եւ լինելու է հարազատ ընկեր, որը ոչ թե մենակ պիտի այսպես գա ու ասի, այ այստեղ վարչական 10,000 դրամները չեք ելել, միա փողոցը այսպես անցաք, փողոցում դրեցիք, առևտուր արեցիք, չգիտեմ, այս մեքենայի տուգանքը չվճարեցիք, այստեղ էս մի թուղթը չներկայացրեցիք, այստեղ էս մի ՀԴՄ-ն չտպեցիք, կդնեմ ու ձեզ դարձնեմ տուգանքի մատերիալ, ինչպես 34 տարի արել են ու լցրել են իրենց գրպանները, այլ ունենալու եք բարոյական նկարագիր ունեցող մարդ, որպես ընկեր ձեր կողքին, բայց իհարկե ամեն ինչ չափի մեջ։ Ես չեմ կարող լինել ընկեր Հայաստանի Հանրապետության, ասենք թե 2-3 միլիոն քաղաքացիների եւ ասենք թե իմ ժամանակը պետության ուրեմն խնդիրներով զբաղվելու փոխարեն ամբողջ օրը, չգիտեմ, ուրիշ բաներով մենք զբաղվենք։ Ընկեր ասվածը ձեզ օգնելու առումով։ Կարող եք ինձ դիմել, ես հասանելի եմ լինելու յուրաքանչյուր Հայաստանի Հանրապետության քաղաքացու համար, ինձ դիմել, փաստարկված ներկայացնել, թե ինչ պատճառով եք հայտնվել այդ խնդրի առջև, ես էլ ձեզ տամ ժամանակ, հնարավորություններ այդ խնդրից դուրս գալու համար։ Եթե չվաճառվեք եւ ձեր վստահության քվեք տաք Անի Զախարյան քաղաքական գործչին եւ Հայաստանի նոր քաղաքական մշակույթ կուսակցության։ Այսքանը, սիրելիներս։ Մյուս շաբաթվանից մենք կսկսենք մեր մարզային հանդիպումները կոնկրետ օրակարգերով, կոնկրետ խնդիրներով։ Եւ տեղում արդեն մեր ժողովրդի հետ կխոսենք բոլոր հարցերի մասին։ Եթե կան մարզերում ապրող, ուրեմն, ընկերներ, իմ ընկերների շրջանակում, գրեք ինձ, սիրելիներս, որ ապրում եմ էս-ինչ մարզում, իմ հասցեն էս-ինչ, էս-ինչն է, մենք կգանք, կայցելենք։ Եթե էս փուլից սկսած ունեք խնդիրներ, որոնք կապված են պետական տարբեր օղակների հետ, գրեք ինձ, սիրելիներս, ձևակերպեք ձեր խնդիրները, որպեսզի ես էլ որպես քաղաքական գործիչ կարողանամ ձեր կողքին լինել։ Այդ խնդիրները բոլորը դուք եք, չէ, քաղաքացի, դուք պիտի ձեր խնդիրներով առաջ երթին զբաղվեք, իսկ քաղաքական ուժերի, ուրեմն, Հայաստանի նոր քաղաքական մշակույթ կուսակցության խնդիրներ գալ եւ վերահսկել, կանգնել այդ խնդրի կողքին, որ ստիպել պատկան մարմիններին ձեր խնդիրը հավուր պատշաճի լուծեն։ Բայց քանի դեռ դուք ձեր խնդրով չեք զբաղվում, ժողովուրդ ջան, մենք ինչպես զբաղվենք ձեր խնդիրներով։ Դրա համար ձևակերպեք ձեր խնդիրները եւ ներկայացրեք մեզ, համագործակցեք մեզ հետ, մենք էլ ձեր խնդիրների լուծմամբ սկսենք զբաղվել։ Այսքանը, սիրելի ժողովուրդ, ամեն ինչ լավ է լինելու, հաղթելու ենք։ 2026 թվականը լինելու է հայ ժողովրդի եւ Հայաստանի Հանրապետության հաղթանակի տարի։ Եւ Հայաստանի Հանրապետությունը առաջնորդելու է Անի Զախարյանը։ Շնորհակալ եմ ուշադրության համար։